Բայց ձեզ ես երիկնեմ, այսօր ես կսովորացնեմ, թե ինչպես կարելի է ստեղծել ավտոմատ բովանդակություն։ Միջև սա իմանալը մենք բոլորս բովանդակությունը ստեղծում ենք հետևյալ կերպ։ Սկզբում կոփի ենք անում վերնագրերը, այնուհետև պատճենում ենք անհրաժեշտ մասում, դնում ենք բազմաթիվ կետեր և վերջում նշում ենք էջի համարը։ Սակայն երբ մի էջը ավելացնենք, բովանդակությունում չի փոխվում, մենք պետք է էջի համարը ջնջենք և նորից անենք։ Հիմա ես կասեմ, թե ինչպես կարելի է ստեղծել ավտոմատ բովանդակությունը։ Քանի որ իմ մոտ ստեղծած էր, ես հիմա կջնջեմ այն։ Ջնջվի, ես շարունակեմ։ Կոփի ենք անում բոլոր վերնագրերը, կոնտրոլ ստեղնը պահած։ Մի ժոպ ես կոփի անեմ։ Հիսը վերջացնում եմ, վերջ։ Այնուհետև գլավ նայաներդիրի ստիլի մենյուից այս կոճակով բացվող պատուհանից ընտրում ենք պրիմենից ստիլի, ձեր մոտ կբերի աբիչնիր, աբիչնից փոխում ենք զագալավոկ մեկ, ձեր մոտ վերնագրերը կհայտնվեն ձախ մասում և գույնը կփոխի կապույտ։ Գույնը փոխելու համար կամ այն հավասարեցնելու մեջտեղին պետք է սխմել իզմինից և այստեղ տարբեր փոփոխություններ ենթարկել։ Գույնը կարող ենք փոխել, հաստացնել, հավասարեցնել աջ ձախ և մեջտեղի մասերում, վերջացնելուց հետո սխմում ենք օքեյ։ Փակում ենք պրիմենի սիլի պատուհանը, բարձրանում ենք վերև, մկնիկի ցուցիչը տեղադրում ենք այն մասում, որտեղ պետք է տպվի բովանդակությունը, սսի այլ կիներդիրից ագլավլին է մենյույից ընտրում ենք անհրաժեշտ վերնագրի բովանդակության ձևը, կներեք։ Ագլավլին ենք անի, որ ռուսերեն է, ես կփոխեմ հայերեն, բովանդակություն։ Ջնջենք։ Ինչպես նկատում եք, բովանդակությունը նույնպես բերեց կապույտ գույնը։ Մենք կարող ենք մեծացնել։ Եթե ես էջը ավելացնեմ, ապա էջերի թիվը կփոխվի, այսինքն եթե 2, 5, 6, 7 հա, հիմա էջ եմ ավելացնում ես, տեսնում ենք վերջին էջը 10-ն էր, իսկ բովանդակությունում վերջի էջը 7-ն է։ Աբնավից տաբլիցու կոճակով սխմենք կոճակի վրա, այնուհետև օքեյ։ Ինչպես նաև բովանդակության վրա պահենք և սխմենք ընտրող ստեղնը կհայտնվի տվյալ էջում։